Հրանտ Թոխածյանի եւ Լուիզա Ներսիսյանի ընտանիքը շարունակում է մնալ ամենակնարկվածը հայկական շոու բիզնեսում։ Լուիզա Ներսիսյանը շատ ակտիվ գործունեություն է ծավալում նաեւ Instagram-յան էջում։ Դերասանուհին երեք հայտնել է, որ դստեր հետ մեկնում է հանգստի։ Այս տարիների ընթացքում աստղային ընտանիքում ծնված Լիլիթը նույնպես զերծ չի մնացել տարբեր խոսակցություններից եւ երբեմն նաեւ քննադատություններից, այն մասին, որ աղջիկն իր տարիքից փորձում է մեծ երևալ, ներկելով վարսերն ու խիտ դիմահարդարվելով։ Այս ամենը թերևս հայտնի մարդկանց շրջանում դարձել է նորմալ ու սովորական։ Նշենք, որ օրեր առաջ էլ Լիլիթն ավարտեց դպրոցն ու թերևս հենց դրանից հետո է, որ Լուիզան ու դուստրը մեկնել են վաստակած հանգստի։ Star News-ը ձեզ է ներկայացնում հրապարակված կադրերը։ Նրանց համար հատուկ օր է։ Լիլիթն ավարտում է դպրոցը։ Այդ մասին երիտասարդ դերասանուհին հայտնել է իր Instagram-յան էջում։ Վերջ, հուզվել էի, Հոլովակից գրել էր Լիլիթը։ Star News-ը շնորհավորում է դերասանուհին և առաջարկում դիտել կադրերը առանց մեկնաբանության։Դերասանական ընտանիքն իրոք որ միշտ հանրության ուշադրության կենտրոնում է եղել։ Լուիզա Ներսիսյանի նկատմամբ հանրային հետաքրքրությունը սակայն մեծացավ նրա եւ դերասան Հրանտ Թոխածյանի ամուսնությունից հետո։ Նրանց միությունը բավականին քննարկվեց ու նաեւ քննադատվեց։ Իսկ հիմնական պատճառը Լուիզայի եւ Հրանտի 19 տարվա տարիքային տարբերությունն էր։ Այս տարիների ընթացքում բազմիցս լուրեր են պատտվել նաեւ նրանց բաժանման մասին։ Իր հարցազրույցներից մեկում Լուիզան, անդրադառնալով թեմային, նշել էր հետևյալը. «Իմ մասին շատ ստեր եմ լսել, օրինակ այն, թե ես իբր ռեստորան ունեմ, իսկ ամենազվարճալի ասեկոսները պատտվում են այն ժամանակ, երբ ես կամ ամուսինս Հրանտ Թոխածյանը մեկնում ենք քաղաքից դուրս նկարահանումների. Ամեն անգամ նման դեպքերում մարդիկ բամբասում են, թե մենք ամուսնալուծվել ենք, բայց հետո խոսակցությունների ալիքը մարում է»։ Իդեպ, Հրանտ Թոխածյանն էլ խոսելով իր և կնոջ տարիքային տարբերության ու հարաբերությունների մասին, ասել էր հետևյալը. «Հույս ունեմ, որ այդ տարբերությունը չի զգում Լուիզան. Սկզբնական շրջանում դժվարություններ էին առաջանում, քանի որ իմ ընկերական շրջապատում հիմնականում իմ հասակակիցներ են. Ինձ թվում էր, որ նրան ձանձրալի է մեզ հետ. Լուիզան շատ ակտիվ մարդ է, շփվող է, սիրում է տարբեր հավաքույտներ, երեկույթներ, կարմիր գորգեր, բայց դա ինձ համար չէ. Ես սիրում եմ լրության մեջ լինել. Ընկերներով հավաքվում ենք, հանգիստ զրուցում, թղթախաղ ենք խաղում, մենք ընդհանուր լեզու ենք գտել, երկուսս էլ ազատ ենք մեր ինքնադրսևորման հարցում. Լուիզան հանգիստ գնում է կարմիր գորգի տարատեսակ արարողությունների, իսկ ես թղթախաղով եմ զբաղվում. աստիճանաբար ամեն ինչ հարթվել է»։ Իր հարցազրույցներից մեկի ժամանակ Լուիզա Ներսիսյանը նույնպես անդրադարձել էր տարիքային տարբերությանն ու նշել. «Չէի ասի, թե Հրանտը պասիվ է, շատ դեպքերում ինքն է ավելի ակտիվ. Տարիքային տարբերությունը երբեք չենք զգացել, իսկ ինձ համար կարևոր է ներդաշնակությունը. Երկար տարիներ միասին ապրելով արդեն կարողանում ես հասկանալ դիմացինդ ինչով և ինչպես է շնչում»,» նշել էր Լուիզան։ Լուիզան նաև խոսել էր իր և Հրանտի ամուսնության մասին։ Նա նշել էր հետևյալը. «Իրականում լինել այս ասպարեզում ու չլինել տեսակով վատ իմաստով դերասան, այլ լինել տղամարդ, դժվար է գտնել. Դերասանները մի վատ հատկանիշ ունեն՝ նարցիզմ, որն ավելի կանացի դրսևորում է»։ Այդ դրանից Հրանտը ձերբազատված էր։ «Ընտրելով այս ճանապարհն ինձ համար կարևոր էր, որ կողակիցս հասկանար, թե ինչ է թատրոնն ու իր դրսևորումներում ստեղծագործող լիներ առօրյան ճիշտ կառուցելու համար»։ Իհարկե, կենցաղային բախումներ լինում են, բայց դրանք անցողիկ, հիմար բաներ են,
որոնց վրա չի կարելի անգամ ժամանակ ծախսել։ Պետք է պարզապես կյանքը սիրել ու կյանքի ամեն մի վայրկյանը գնահատել, փորձելով առավելագույն դրական հույզեր տալ։ Անկեղծացել էր դերասանուհին։ Լիլիթ Թոխածյանն իր հարցազրույցներից մեկի ժամանակ խոսել էր առաջին քայլերն անելու երազանքների, տարիքը գաղտնի պահելու պատճառի և արվեստի տարբեր ոլորտներում ներգրավված լինելու մասին։ Նա նշել էր հետևյալը. «Մեկ ամիս առաջ կատարվեց իմ երազանքը. Դարձա կամերային թատրոնի դերասանուհի. Ես այդ թատրոնում եմ մեծացել, միշտ երազել եմ խաղալ այդ թատրոնում. Հիմա խաղում եմ Ռոմեո և Ջուլիետ ներկայացման մեջ, մասսայական տեսարանում եմ խաղում», ասաց նա ու հավելեց, որ դեռևս չի մտածում գլխավոր դեր խաղալու մասին. «Դեռևս չկա գլխավոր կերպար, որը կցանկանայի մարմնավորել. Հիմա աշխատում եմ ներկայացման մեջ և իմ կերպարը լավ կերտելու ուղությամբ»։ Լիլիթը շեշտեց, որ փոքր տարիքում երազել է խաղալ այն կերպարները, որոնք կերտել է մայրը, Լուիզա Ներսիսյանը։ Ինչ տարբերություն թեում հետ, կամ փնտրվում է տղամարդ, ներկայացումների մեջ խենթանում էին նրա կերպարի համար, ինձ միշտ գրավել է մայրիկիս ոճը, բեմում, խաղը, կերպարները։ Լիլիթը երազում է դերասանուհի դառնալու մասին և համոզված է, որ շարունակելու է աշխատել ծնողների մասնագիտությամբ։ «Ես ուրիշ կյանք չեմ տեսել, ես մեծացել եմ դերասանների միջավայրում, նկարահանման հրապարակներում, ինձ մեծացրել են տեսախցիկների առաջ», ասաց նա ու հավելեց, որ ծնողների գործոնն ազդել է իր որոշման վրա։ «Ծնողներս ողջունում են իմ բոլոր գաղափարները, ծրագրերը և նախաձեռնությունները, նրանք աջակցում են ինձ ցանկացած հարցում. Հայրիկս շատ ուրախ է, որ հիմա խաղում եմ կամերային թատրոնում, որը կառուցել է հենց ինքը. Երկար տարիներ այդտեղ խաղացել է նաև մայրս. Կամերային թատրոնում ինձ զգում եմ ինչպես հայրական տանը»։ Լիլիթի խոսքով միշտ առավելություն է եղել հայտնի դերասանների դուստր լինելը։ «Ես ինձ շատ լավ եմ զգում, երբ դրսում ճանաչում են, մոտենում են, որպեսզի նկարվեն»։ Աղջիկն անչափահաս է, սակայն չի բացահայտում, թե քանի տարեկան է։ Իհարկե համացանցում բարդ չէ գտնել այս հարցի պատասխանը, սակայն աղջիկը որոշել է չխոսել իր տարիքի մասին։ «Ես իմ տարիքը չեմ բացահայտում, դա իմ կերպարի կարևոր մասն է. Արդեն մի քանի տարի է, ինչ գրանցված եմ մի շարք սոցիալական հարթակներում, բայց տարիքս չեմ բացահայտում», ասել էր նա։ Լիլիթի հավաստմամբ ծնողները նրան տալիս են լի իրավ ազատություն իր աշխատանքում և սոցիալական հարթակներում։ «Սոցիալական էջերս ինքս եմ վարում ու շատ սիրով. Ծնողներս որևէ կերպ չեն միջամտում, մոնիթորինգ չեն անում. Ես ցանցում ստեղծել եմ իմ կերպարը, ասեմ ավելին, պապայի էջը ևս ես եմ վարում», անկեղծ պատասխանել էր Լիլիթ Թոխածյանը։ Նկարահանումից մի անգամից եկել եմ։ Բարև ձեզ։ Լուիզա Ներսիսյանը, Թերեզա Մարտիրոսյանը, Արմինեն, Վիկան, Իրինան, Լուիզա Ներսիսյանը, ինձ երկու անգամ ես ասել։ Շատ շնորհակալ եմ, որ